Հետ պատերազմյան սինդրոմներ խորագրով հոգեբանական աշխատաժողովը մեկնարկեց հիշատակի ու խոնարհումի մեկրոպե լռությամբ։ Մարդկային ու նյութական կորուստներից բացի պատերազմը հոգեբանական խորը տրավմաներ է թողել բնակչության վրա։ Ներկայիս անորոշ կարգավիճակում հոգեբանական աջակցության կարիք ունի յուրաքանչյուր արցախցի։ Ուստի ոլորտի մասնագետներն աշխատաժողովի ընթացքում քննարկել են սոցիալ-հոգեբանական նորահայտ խնդիրների համար անհրաժեշտ լուծման ուղիները։ Մանրամասնում է Արցախի պետական համալսարանի պրորեկտոր Վիտյա Յարամիշյանը։ Մենք կարևոր ենք համարում այսօրվա աշխատաժողովի հրավիրումը, որը իր առջև խնդիր է դրել ակադեմիական միջավայրում քննարկելու հետպատերազմյան իրավիճակում հասարակության շրջանում առաջ եկած հակազդեցությունները, դրանց հաղթահարման հնարավորությունները, ուղիները։ Այս առումով որոշակի կոնկրետ աշխատանքներ է կատարում նաև Արցախի պետական համալսարանի երիտասարդ կառույցներից մեկը, մեր հոգեբանական կենտրոնը, որը ընդամենը 4 տարեկան է։ Արցախը վերականգնվում է, նշել է ԿԳՄՍ նախարար Լուսինե Ղարախանյանը։ Նախարարի խոսքով, չնայած կրթական համակարգի կազմակերպվածությանը, այնուամենայնիվ հոգեբանական ծանր գործոնը դեռ շարունակում է ազդեցություն ունենալ, եւ այս շրջանում իրականացված ծրագրերը Լուսինե Ղարախանյանը բավարար չի համարել։ Այս պահին նախարությունը 3 վերապատրաստումներ արդեն արել է մանկական զարգացման հիմնադրամը Հայաստանի եկել եւ 100 ուսուցիչների է վերապատրաստել։ Խոսքը շրջանի ուսուցիչների մասին է։ Մենք վերապատրաստումներ ենք կազմակերպել մանկապարտեզների դաստիարակների համար։ Հիմա բարեգործական ծրագրերով հոգեբանական աջակցություն է տրամադրվում տեղահանված աշակերտությանն ու ուսուցչությանը։ Պատերազմից առաջ էլ ոլորտը բարելավելու կարիք կար։ Այսօր արդեն պատասխանատունները ստիպված են ավելի արագ արձագանքելու իրողություններին։ Բնակչությունը դեռ չէր հաղթահարել առաջին պատերազմի սինդրոմները, երբ սկսվեց վերջին պատերազմը, իր հետ բերելով նոր սինդրոմներ։ Համոզմունքը պետնախարար Արտակ Բեգլարյանինն է, այս ուղղությամբ պետք է տարվեն ինստիտուցիոնալ բարեփոխումներ։ Կարևոր հիմնախնդիրը հասկանալու, թե ինչ մեխանիզմներ պետք է կիրառենք և ինչ մասնագիտական կարողություններ զարգացնենք, որպեսզի առաջիկայում համակարգված ինստիտուցիոնալ մեխանիզմներով հնարավորինս արագ ու արդյունավետ լուծումներ տանք հետպատերազմյան հոգեբանական խնդիրների։ Մեր նպատակն է, որ Արցախում որևէ մեկը դուրս չմնա պետության ուշադրությունից։ Երևանի պետական համալսարանի սոցիոլոգիայի ամբիոնի դոցենտ Միրա Անտոնյանը կարծում է, որ հոգեկան առողջության ամրապնդմանն ու ապահովմանն ուղղված ծառայություններ պետք է ներդնել Արցախում։ Հայաստանի սոցիալական աշխատողների ասոցիացիան հայկրթական հիմնարկության ֆինանսավորմամբ արդեն իսկ շուրջ 50 սոցիալական աշխատողի համար նախատեսված դասընթացներ է անցկացնում։ Շուտով նաև սոցիալական աշխատանքի բուհական ծրագիր կներդրվի։ Միրա Անտոնյանը ընդգծում է, մարդկանց հոգեբանական առողջության այսօրվա խնդիրների լուծումները պետք է ուղղված լինեն հետագա դիմակայության բարձրացմանը։ Այս առումով իրենց գործունեության կենտրոնում կլինեն շրջանները։ Ամեն գյուղում ուզում ենք ունենալ համայնքային սոցիալական աշխատող։ Յուրաքանչյուր շրջանում ուզում ենք ստեղծել սոցիալ-հոգեբանական աջակցության կենտրոն։ Եվ այդ ծառայությունները կլինեն 4-ը, շատ հույսուն եմ շուտով ստեղծել 2-ը և մինչև տարվա վերջ հաջորդ 2-ը, դիմադրությունները, որոնց մենք հանդիպում ենք, իմ խորին համոզվանք հաղթահարելի են։ Ինչի, որովհետև ես վստահ եմ, որ մարդը, որը վերադարձել է Արցախ, և ապրում այստեղ, եկել է հենց դիմակայությունը բարձրացնելու։ Հայ ժողովրդի ներկան ԵՊՀ պատմության ֆակուլտետի դեկան Էդիկ Մինասյանը համեմատում է 1918-ից 20-ական թվականների հետ և ընդգծում, որ մենք վճռորոշ շրջանում կարողացանք նորից ոտքի կանգնել։ Այսօր դա առավել քան կարևոր է, քանի որ կանգնած ենք պետականության կորստի առաջ։ Ես վստահ եմ, որ Արցախը անշուշտ ոտքի կկանգնի և մեր կորցրածը անպայման հետ բերենք համախմբվածության արդյունքում։ Պատմության դասերն են այստեղ շատ կարևոր, այսօր մարտահրավերի իմաստով առաջին և ամենամեծ դասը դա պեդագոգական ամրապնդման դասն է և ամենակարևոր իհարկե հոգեբանական գործոնն է։ Քննարկելուց և հավանության արժանացնելուց հետո աշխատաժողովն ընդունել է երաշխավորություններ միտված ազգաբնակչության մոտ առկա հոգեբանական խնդիրները հաղթահարելուն։ Անահիտ Հարապետյան, Արցախ լրատվական։